Զիլայնակիցներ, քննարկում ենք։ Եկան պետք է քննարկենք ոչ թե զեկույցը, որը խորքի մեջ անդրադարձավ այն բոլոր խնդիրներին, որը մենք ունենք մարդու իրավունքների բնագավառում, այլ այդ պրոբլեմները ծնող պատճառների մասին։ Այն որ մենք կատարյալ ձախողում ենք արձանագրել անցյալ տարի, կարծում եմ, որևէ մեկը չի վիճի, կատարյալի մասով մի գուցե կվիճեք, բայց այն, որ մենք հպարտանալու որևէ բան չունենք, ակնհայտ է։ Բացեք նաև օրինակ միջազգային իրավապաշտպան կազմակերպությունների հայտարարությունները, գնահատականները։ Freedom House-ը շատ հետաքրքիր է, ես ճիշտ հասկանում եմ, որ Freedom House-ից ոմանց մոտ կարող ալերգիկ քոր սկսվի, բայց շատ հետաքրքիր է, գնահատական 307։ Երեքը դա դիկտատուրա է, 2999-ը դա դիկտատուրա է, այսքան 07-ը ենք ընդհանրապես վեր։ Ասեք դե հետ այերևա, թվերն ինչ կարևոր է, 307 նշանակում է մենք անցումային ժողովրդավարություն ենք։ Հիմա որ թվերը կոմպոնենտների բաժանենք, կտեսնենք, որ այդ շեմը հատել ենք 4-25, որովհետև ստացել է քաղաքացիական հասարակությունը։ Եթե 4-25-ը մի քիչ նվազեցնեք, կտեսնեք, որ Հայաստանի Հանրապետությունը, որը իրեն ոգևորությամբ պայն հրճակել էր ժողովրդավարության բաստյոն, անցումային դիկտատուրա է։ Որ բնագավառներն են միջազգային կազմակերպությունները, իրավապահները, տեղական և ոչ տեղական, հատկապես ընդգծել ազատ խոսքի իրավունք։ Դուք քրեականացրեցիք այսպես կոչված ծանր հանցագործությունը, ծանր հայհոյանքները, հետո հետ բերեցիք, հիմա դարձյալ քրեականացնում եք, տարբեր այլ անուններով, քրեականացնում եք Նարեկ Սամսոնյանը և Վազգեն Սաղաթելյանը, ինչ հոդվածել ուզում եք վրան դրասին եք, խորքի մեջ դա հայհոյանքի քրեականացումն է։ Եվ որպեսզի մյուսներին դաս լինի, Նարեկ Սամսոնյանը բերման է ենթարկվել բռնի ուժ կիրառելով, ինչպես նաև այլ մեր հայրենակիցները։ Իդեպ, բռնի ուժ կիրառումը ևս մի հարց է, որի վրա գոնե Freedom House-ը, ինչպես նաև Միացյալ Նահանգների պետդեպը ուշադրություն են հրավիրել։ Մարդուն ձերբակալել եք, կանդալել եք, չի կարող այլևս դիմադրություն ցույց տա, բայց սադիզմի ոգով տոգորված ժողովրդական ոստիկանները կամ քննիչները, չգիտեմ, որպես կանոն այդ բալակլավաներով են չեն երևում, մարդկանց ստորացնում են։ Ինչ տեղի ունեցավ երիտասարդի հետ, ով միջադեպ էր ունեցել հասարակական տրանսպորտում, դա կարծում եմ սև խարան է այս իշխանությունների վրա։ Ոստիկանները դուրս են գալիս, ուղեկցող ոստիկանները դուրս են գալիս իբրև թե զուգարան փողոցում, որը բավականին եկեք ընդունենք հակաեսթետիկ և զզվելի է Զեյթունում, և ինչ է տեղի ունենում, երեք դիմակավորված անձիկ կամ առարկաներ, այդ տղայի նկատմամբ ֆիզիկական բռնություն և ստորացում։ Կթել եք, իհարկե չէ, կթել, ոնց կարող կթնեք։ Մյուս խնդիրը, հավաքների ազատությունը։ Շնորհակալություն, Տիկին Մանասյան, շատ ճիշտ նշեցիք, հավաքների ազատության սահմանափակումները։ Պետք է ասեք, բա այն ժամանակ էլ տոնածար, շիշ պլաստիկ, բա եթե այն ժամանակ վատ էր, դուք եկաք, որ լավացնենք։ Եթե այս ժամանակը համատում եք այն ժամանակվա, այդ նշանակում ընդունում եք, որ դուք կատարելապես ձախողվել եք։ Բայց այն ժամանակ, ի տարբերություն այս ժամանակվա, կրկնում եմ, ոգևորության պահին ոչ ոք իրան չէր կոչում ժողովրդավարության բաստիոն։ Հայտարում եք, որ հայտարել եք, որ ուրեմն կալանավորումը պետք է լինի, կիրառվի բացառիկ դեպքերում։ Երեք, մարդու իրավունքների պաշտպանը սարսափելի վիճակագրություն ներկայացրեց, այսօր ազատություն զրկվածների 50%-ը
կալանավորված է, ոչ թե կա վերդիկտ, ոչ թե կա դատարանի վճիր, այլ ուղակի մարդիկ կալանավորված են դատական պրոցեսի ընթացքում և մինչ դատական կալանքի տակ։ Եվ հիմա դուք ուզում եք հիմնավորեք, որ կալանքը, ուզում եք հիմնավորեք, որ կալանքը դա պատիժ չէ։ Հիշեցնեմ քնչական կոմիտեի նախագահի ռեպլիկը, կամ ու ռեպլիկ չասեմ, ելույթը կառավարության նիստի ժամանակ։ Եթե կալանք չի կիրառվում, դատական պրոցեսները կարող են տևել տարիներ։ Դրան նախորդել էր Նիկոլ Փաշինյանի գործադիր մարմնի ղեկավարի հրահանգը դատական համակարգին, մեզ պետք են դատավճիռներ։ Եվ հիմա գալիս է դատավճիռներն արագացնելու քաղաքականությունը։ Խորքի մեջ դա ոչնչով չի տարբերվում Վիշինսկու սովետի ժամանակվա դատախազի տրամաբանությունից, ինքնախոստովանությունը մեղքի ապացուցման գագաթնակետն է։ Պարզ է, չէ՞, ինքնախոստովանությունը ոնց էին կորզում։ Հիմա դուք այդ ձևի ինքնախոստովանություն կորզում եք կալանքի միջոցով։ Երկար չխոսեմ, էլի առիթ կլինի։ Ասում ենք այս մարդիկ, ուղղակի ամփոփ եմ, քաղաքական գործիչները, քաղաքական գործիչների նման քրեական գործեր եք, քաղաքական գործիչների վրա քրեական գործեր եք կարել։ Ասում են, չէ, ճիշտ է, իրանք քաղաքական գործիչներ են, բայց հանցագործությունները, որոնցում իրանք մեղադրվում են, քրեական են, բրավո։ Սովետական միությունում Ստալինից հետո 58-րդ հոդվածը, որ հանեցին ժողովրդի թշնամի, հա մինչև հիմա կա, հաստանում գործում է, ճիշտ է։ Ուրեմն 58-րդ հոդվածից հետո բոլոր ուրեմն քաղաքական բանտարկյալները քրեական հոդվածներով էին գնում։ Չկար մեկին մի հատ քաղաքական բանտարկյալի սովետի ժամանակ վերցրեք, Պայր Հայրիկյանը, կենթանի վկա, այդ մարդուն ու չէին գրել քրեական հանցագործ, ինչ որ մի հատ ախմախ քրեական հոդված էին դրել էլի։ Հիմա էլ նույնը դուք եք անում, քաղաքական քաղաքական գործիչների վրա քրեական հոդված եք բերում։ Այսինքն այս համակարգում սովետն է, ոստիկան ուզում եք պարեկ կոչեք, ուզում եք ոստիկան կոչեք, կարող եք հետ գնաք, ինչ էր, հրեշտակ կոչեք, այդ մարդկանց մեծամասնությունը էությամբ միլիցիա է, ավելին ասեմ, մեծ մասը էությամբ թաղային միլիցիա է։ Մեծերին հարցրեք, կպատմեն, ստեղ վերջապես սեմինար չի, թաղային միլիցաներ են, և քանի դեռ դա չի փոխվել, մարդկանց հոգեբանությունը չի փոխվել, որևէ բան չի փոխվել, ինչքան էլ գեղեցիկ բանձիկներ նկարեք, կպցնեք։ Եվ մի խնդիր, Տիկին Հովհաննեսյան, այո, արձագանքելը շատ կարևոր է, և էլի եմ ասում, դա գնահատելի է այդ ամենի, չէ, բայց ես կարծում եմ դուք պետք է մի քիչ ավելի խորքային քննարկում ունենաք այսօրվա քաղաքական իշխանությունների հետ, այդ հանցավոր դրսևորումները ծնող պատճառների վերաբերյալ և դրանց վերացնելու, խորքից կտրելու վերաբերյալ, այլապես կգանք, արձագանքեն, կգնանք, ինչ տեղիք ունենա, կունենա են, որ 35,000 հոգի հայկական ազնագրով անցյալ տարի մեր երկրից հեռացել են։ 35,000 էլ այս տարի կհեռանա, 35,000 էլ մյուս տարի կհեռանա, բրիտանական կառավարության հետ կբանակցեք 50 միլիոն ֆունտի դիմաց Հայաստանում ապրինի ներգաղթյալներ բերելու համար, վերջվերջո ինչքան էլ ստեղ թաքցնեք, այդ գործընթացը գիտեք, ինչի է կանգնել, կանգնելա, որովհետև եւ մարդու իրավունքների եվրոպական դատարանը դատական հայց է սկսել բրիտանական կառավարության դեմ, դա այս իշխանության հետ որևէ կապ չունի, ինչքան էլ փորձեք քողարկեք, պատճառը դա է, Փառք Աստծո, հիմա վաղ քարեդարը չի, ինտերնետ կա, եւ ի դեպ ինտերնետ 96-ին էլ կար, ցանկացած բանակար մարդ կարող էր կարդալ Լիսաբոնի հայտարարությունը։ Ամեն դեպքում ոգևորության պահին խնդրում եմ մի պա դադար տվեք, նայեք իրականությանը և վերագնահատեք, արդյոք Հայաստանը ժողովրդավարության բաստիոնը,
թե ազատ անկման մեջ է դեպի բռնակալություն։ Շնորհակալություն։ Թակուի Թոմասյան։